Ամեցեք, էստի ամեցեք, կարմիր պամիդոր, կոկոս խիար, կաղցր ծմերուկ, մեղեր եմիշ. Հայլուս պոլոս ճան, էս ծմերուկը դինչ արժե? Աս սուպարին ոնես աղպեր, կիլոն ուտ աբասի. Սո ոնես էրգու կիլանո ծմերուկ ես մերցրեք, ուզես միջեն դուխավոյ արկնստրի ձեն էլնի? Այդ, ադիկ նույն պանն է, ինչքոր ես եմ, խեմելուս բաժակս երկ է. Վայ մուգուշ, կու մորդոր չեղներ, չէ, կեզ դեմ պան արնողնով էր, կշերը այմար, կշերը, ավես պամիդորը դինչ կան է. Կեզի տասով կուտամ. Այմար կանաչը ես էլ ուտով տուր. Դե նաշեն են, չոր ուտով տամ, բդի կարմրի. Այ մուգուշ, շան լիզու ունիս դու, սորից էլ կշերը. Բայց որ խանումիս դուրը չի եգել, ինչ է? Այոր դուրը չեկա, վիրիկուն է կուկաս ծիտրոյի մոտ կեզ ինդիր կինի պատիտ կուտամ։ Որ դուրն էլ կա էլի արի։ Աչկի լուս ունին կերել ուտում։ Հեղավ, հեղավ, պոլոս ճան։ Սո հոնես են ծմերուկի միջի արկեստր է գտար։ Հանումի դուրն է կավ։ Հա մուգուտ ճան, աբրի արևըտ, դու մտած է ինչը խմես, որ բաժակըտ երկ է։ Սոսոնք ողբատ են, խմած եք, իշկ խոսակ։ Ծիտրո ճան, ինչ կերնի որ ոնեսը կուզեր ծմերուկը երկ է, ես էլ կուզեմ բաժակս երկ է։ Հա բչե, բաժակս երկ է։ Սո եսը մեր էխա ունեցե, սոնք են խելր է, սացի տաժե վարբեց ուրիկը չհավադաց, փոխանակսեք երեխ ու անունի ինչ տնեմ, բաժակը երկծան։ Մուգուշտիր։ Հիա, բեղավ, ախրիդի կու անունն է։ Բան չկա, ես համպոլուզ եմ, համել մուգուշ, ինի հեչ անուն չունիլը։ Ես ես մարդկության գոյության իմաստը վերջը չհասկծա։ Ծնվել, լաբրել, մերնել, հայ մարդ չի դես ես աշխարն է լավը, թե են մեգելը։ Են մեգելը։ Իա, էդ ինչից իմացար։ Ընի գորվան նեղնիր, գնացողներից կոնե մեկը ետ կուկա։ Աղբեն էր, ձեզի ոսյատը մինեմ, եսօր մերը անձի տանելուս կթողաքոր ես ձերս ցած կախվի։ Կախել էրար մուգուչ, էդ ինչի համար։ Որ ձեզպես լավ տղեր գին ու Գյումրվա համով ոդող ժողորդին մնաս պարով են եմ։ Համակը վախենամ ձնից հետո Գյումրվա համու լազատը էրտա։ Լավ է, ինչ է տխուր պաներից կխուսանք։ Ու մինչ է բաժակս չի երկե, ես մերնողը չեմ։ Մուզիկա աշո ճան։ Դե բերեք, բերեք։ Սո, ըլը մի ադում Ղաշյանգի է։ Ղաշյանգերս լուսը։ Ղաշյանգե, մայ լիտարեն տանգոզե, մեր աղբերը մինայ դիրամ դարարամ առայ դիրամ դարիրամ Սողբատ ես բոլոզը, կսե բաժակս երկե։ Հելը մերոպ եմ, բաժակս երկե։ Եա, ծոսիկ մեր տունը չէ։ Նարիրամ Հառայ դիրամ, դարիրամ։ Տոտտն ասեմ, էլ ժամին ոս տորգուկա, որ դու ես է։ Հա, էլի մեր կանի գնե, կեզի ովս ավտուն է մեկել, արեստանոցի պալնկները դուր կենիք մարդ։ Վայ, ես ու մարդսովի, ար, ար։
Alus. Asu barin. Ինչ ես հոգուդ ղուրբան։ Լավ եմ, Արբեր ջան, դու ինչ ես։ Դո լավ եմ, լավ եմ։ Սոպոլոս, մարդը երբ ուշ փորով հաց կուտե։ Է, հարուստը երբ ուզենա, քասի մել երբ ունենա։ Փաստորեն հարուստ մեռին կելի։ Եսօր էլ ես կսեմ արի ցիտրոյի մոտ, մեմե բաժակ բան խմենք։ Մեկ էլ տեսար բաժակի դել երկծերին, կելի։ Սո երկծնուղ ես կենա ունեսի ծմերուղը երկծրա։ Որ խանում ամեն առածը ճլխին չտա։ Ի Սո ինչ եղավ է դողուլը։ Ավլեմ թապեմ փոշին, ավլեմ թապեմ փոշին, գիշերները։ Ի Ես երկան աշնուրա, դու մի հատմ չալեր։ Իա, բոլոշ ճան եգար, արի, արի նստի, ցիտրոլը էդ բաժակները լից։ Ուստաս ինչ է։ Մեկ են ասը մսա ու խմե, կիմանաս ինչ է։ Իմ առաջի կենացս իշխոր միշտ քաղկիս կենացն է, արեստ ու արվեստ ծնող Գյումրվա կենացը, Գյումրուս կենացը, ստեղծած էդ արեստի ու արվեստի պես երկանկյանք ունենաս, Ղուրբանը դերնիմ, քաղաք ջան։ Իո, այ մարդես ինչ հրաշկես, ոսկի ձերներ ունիս, Վարպետ ջան։ Դե հերը սերզրումից էր ես բաժակի արեստը բերեստեղ, ես էլ իրան շինի երկող բոլոշ ճան, թող ես բաժակն էլ մեր քաղկի չապ կյանք ունենա։ Դե լից, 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 ցիտրո ջան, լից մեր ես խաս Վարպետի արեստի կենաց խմենք, քանի դու քեզի պեսները կան, ես քաղաքին մեռնել չկա։ Անուշ խմես բոլոշ ճան։